Armflix կինոհարթակը շարունակում է հերթական անակնկալները իր հավատարիմ բաժանորդների համար։ Միացյալ Նահանգներում մեկնարկել է պրոդյուսեր և դերասան Սոս Կարապետյանի թվով արդեն 18-րդ նախագծի նկարահանումները՝ «Սոս 911» ռոմանտիկ կատակերգությունը, հագեցած բուռն հումորով և վարակիչ ծիծաղով։ Սիթքոմի գլխավոր պրոդյուսերը Սոս Կարապետյանն է, սցենարիստը Անի Մաղաքյանը, գլխավոր ռեժիսոր Հարութ Շատյանը։ Ֆիլմում ներկայացված է դերասանական սիրված անձնակազմ, գլխավոր դերերում Սոս Կարապետյան, Էվելինա Էդվարդս, Աշոտ Ղազարյան, Արմինե Պողոսյան, Աննա Մանուչարյան և մի շարք այլ սիրված դերասաններ։ 911 կատակերգությունը ունի մեծաքանակ դերասանական կազմ, օժտված տաղանդով և հետաքրքիր խաղով։ Ֆիլմը ունի շատ զվարճալի սյուժե, միևնույն ժամանակ պարունակում է ռոմանտիկ գծեր, ունի նաև խորիմաստ սցենար այն առումով, որ այն հումորի տակ թաքնված է ընտանիքն ու սիրելի մարդկանց հավատարիմ, նվիրված լինելու գաղափարը, իսկ ողջ սիթքոմի ընթացքում ֆիլմի հերոսները իրենց արարքներով ու արկածային պատմություններով զվարճացնում են դիտողներին։ Մի քանի դրվագ սյուժեից։ Լոս Անջելեսում հայկական համայնքում հայտնի երգչուհին հայտնվում է բարդ իրավիճակում։ Երկրպագուները նրան լուսանկարում են իր ամուսնացած պրոդյուսերի հետ։ Ամեն ինչ վտանգված է, սակայն պրոդյուսերը գտնում է լուծում։ Սկանդալային լուսանկարների մեջ պատահական հայտնվում է ֆիլմի գլխավոր հերոսը, սովորական աշխատակից, ծառայություններ մատուցող, այսպես կոչված հենդմենը, ում կյանքը առանց այդ էլ լի է փորձություններով և բարդություններով։ Մի խոսքով, այս խճճված պատմության մեջ խառնված են բազմաթիվ մարդիկ, բայց միայն երկու հոգի են իրենց կյանքում կարևոր և արմատական փոփոխություններ անում։ Եվ Armflix կինոհարթակում ցուցադրվող «Սոս 911» ռոմանտիկ կատակերգությունը խոստանում է բազմաթիվ հաճելի պահեր։ Բաժանորդագրվեք armflix.com հարթակին և վայելեք կատակերգական բազում դրվագներով հագեցած «Սոս 911» ֆիլմը։